Հարցը վերաբերում է բանակի մարզական ակումբի վերաբացմանը ԲԿՄ-ին եւ քանի որ ժամանակ ունեմ մի քիչ ավելի եւ կոլեգաներիս պարզնելու համար այստեղ հարցի մասին մի քիչ ընդարձակվեմ եւ ասեմ որ հարցը շատ ավելի բազմաշերտ է քան միայն սպորտային տիտղոսներին նպաստելը, հա, դրանով մենք կարող ենք իրականում եւ որոշակիորեն կանխել արտագաղթը եւ նպաստել ներգաղթին։ Ինչ նկատի ունեմ ասելով, դա կան ընտանիքներ, որտեղ կան տաղանդավոր մարզիկներ, պատանի եւ չտեսնելով թե ինչպես կարող է իրենց մարզիկները, երեխաները շարունակեն հաջողություններ սպորտում գրանցել, ուղղակի լքում են երկիրը եւ փորձում այլ պետությունների դրոշների տակ հանդես գալ։ Եվ հակառակը, արդեն դրսում կայացած մարզիկները չեն վերադառնում Հայաստան, քանի որ վերադառնալու դեպքում ստիպված են լինելու ծառայել սովորական բաշտում։ Այստեղ շատ կարևոր է, որ հանրությունը հասկանա, ես չեմ առաջարկում, մենք չենք առաջարկում, որպեսզի առհասարակ չծառայեն մարզիկները, այլ ծառայեն հատուկ սպորտային բաշտում։ Եվ հետո եթե ժամանակ մնաք, խնդրեմ նաև ձեր կարծիքը ասեք կրթական բաշտ ունենալու և մշակութային բաշտ ունենալու մասին։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Պաշտպանության նախարար, Պաշտպանության նախարար, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ջուլֆարակյան, հարգելի Արսեն ջան, ես նաև չգիտեմ, երևի թե շնորհավորանքները ստացել ես, բայց ես անձամբ շնորհավորում եմ քեզ առաջնությանը, այդ հաջողության հասնելու կապակցությամբ, կցանկանայի շատ ավելին տեսնել բոլորս։ Ինչպես եւ մենք պայմանավորվել ենք եւ մենք ունենք նաև կառավարությունում համակարծիք ենք, որ մարզական վաշտի վերականգնումը դա անհրաժեշտություն է, բայց ուզում եմ նաև հիշեցնել, որ սպորտային որոշ հաջողությունների հասած, որոշ չափանիշներին համապատասխանող մեր սպորտսմենները արդեն իսկ ազատվում են ծառայությունից տարեկետման իրավունք ստանալու միջոցով։ Խոսքը գնում է հաշվառելով եւ սպորտսմենները, որոնք որ ունեն որոշ այս տարիքը, այսպես ասած ոսկյա տարիքն է, երբ որ սպորտսմենները իրենց հաջողությունները ամենամեծ հաջողություններին են հասնում 18-ից 27 տարեկան այդ տարիքն է, մենք հասկանում ենք պահանջը այլ ավելի շատ չափանիշը մի քիչ ցածրացնելու սպորտային մարզային վաշտի միջոցով այդ ամեն ինչը կարգավորելու զինվաճուժերում, ինչը որ արվելու է իմ հրամանով, ուղղակի կարգը սահմանվելու է նորմատիվ հրամանով, որը որ այս պահին մշակում է, եւ ես համոզված եմ, որ արդեն այս զորակոչի մենք այդ հնարավորությունը ունենալու ենք։ Ինչ վերաբերում է այլ, ինչպես նշեցիք, մշակութային կրթական, մենք ունենք համապատասխան չափանիշներով զորակոչվող արդի տեխնոլոգիաների վաշտ, որտեղ որ տեղեկատվական տեխնոլոգիաներում համապատասխան չափանիշներին համապատասխանող երիտասարդները զորակոչվում են եւ անցկացնում են իրենց ծառայությունը, մեր լեզվով ասած կիբերվաշտը։ Ունենք նաեւ տեխնոլոգիական գիտական վաշտ, որտեղ որ ճարտարագիտական որոշ հմտություններ, գիտելիքներ եւ որոշ էլի նորից մակարդակի ասած երիտասարդները զորակոչվում են այդ վաշտ։ Մենք ունենք նվագախումբ, մենք ունենք բարի մշակութային մեր ստորաբաժանումները, որտեղ ևս համապատասխան չափանիշներով զորակոչվում են, այսինքն էլ ավելին անելը ես չեմ կարծում, որ անհրաժեշտ է։ Պայմանները ստեղծված են, չկար պայմաններ մարզիկների համար, այդ մարզիկների համար այդ պայմանները ստեղծվելու են։ Շնորհակալություն։ Արձագանքում եք։ Շնորհակալություն եւ շնորհավորանքի համար եւ պարզաբանման, իսկապես սա շատ կարեւոր է, որովհետեւ մի բան է, երբ ուղղակի ասում եմ նրանց, որ բացվելու է, մի բան է, երբ դուք ես բարձր ամբիոնից ասեցիք եւ բոլորի համար հստակ կլինի, զուտ միայն նշեմ, որ այդ տարկետման դեպքում, հա, երբ անդադար տարկետում ենք տալիս, միևնույն էլի խնդիրը մնում է, պատկերացրեք, արդեն դուք ինքներդ գիտեք, 27 տարեկանում, ասենք, աշխարհի չեմպիոն մարզիկը չի կարողանում 1 կամ 2 տարի տիտղոս նվաճի բարձր եւ ստիպված է լինում 27-28 տարեկանում գնալ ծառայել սովորական վաշտում։ Առաջարկը հենց դա էր, որ լինի սպորտային վաշտ, նա ծառայի սպորտ վաշտը։ Այսինքն շնորհակալություն, այսինքն տարեկետման իրավունքը վերացնում ենք, իրենց ուղղակի բոլորին զորակոչում ենք, համապատասխան մարտական պատրաստություն ենք անցկացնում,
պատրաստի մարզիկներ են, եւ զինծառայողներ։ Եվս մեկման ԲԿՄ-ի վերաբերյալ, բայց միևնույն ժամանակ կստեղծվի ակումբ, որի անվանումը կտեսնենք, միգուցե ԲԿՄ-ը լինի, միգուցե այլ անվանում ունենա, որը որ հնարություն կտա մեզ մարզական վաշտից գործուղել ԲԿՄ-ը մրցումներին մասնակցելու համար, արդեն պաշտպանության նախարարության հովանու ներքո գործող ակումբի անունից։